Ռամբարակում Վահան Օվանեսյանի սպասում էին ազատամարտիկների հուշարձանի մոտ։ Նախագահի հետնածուն նախ ծաղկեփսակ դրեց իր մարտական ընկերների հուշարձանին, իսկ իրեն ուղեկցողներին դիմելով հորդորեց չվախենալ ընտրություն կատարելիս։ Ռամբարակում ապրող իրենց հողը պաշտպանած աշխատանքիները Վահան Օվանեսյանին նոր չեն ճանաչում, իսկ հետնածուին ուղված հարցերը հիմնականում սոցիալական խնդիրների շուրջ էին։ Մենք Վահանն ենք սպասում, Վահանն ենք դիմավորում։ Մենք հաշվիկով պրինցուն ենք այդ մարտին։ Այդ մարդը լավ խոստումներ ունի, լավ ծրագրեր ունի, ծրագրերը եթե կատարվի, ժողովուրդը լավ կապրի, լավ կլինի, հույս ունենք, որ ինքը կլինի, ու լավ կլինի։ Եթե ընտրվեմ նախագահ, առաջին հերթին մարդիկ կանցկացնեմ գործարանների շրջանում, ով ծովագյուղում, ճամբարակում, սահմանամերձ գյուղերում ու քաղաքներում ներդրում կատարի, աշխատատեղեր բացի, նրանց արտոնություններ կտամ։ Մարզերի հավասարաչափ զարգացման իր ծրագիրը Վահան Օվանեսյանն այսպես բացատրեց հավաքվածներին։ Սևանում Հոյդա բյուրոյի անդամին ներկայացրեցին նրա մարտական խորհրդարանական ընկերները, երիտասարդ կուսակիցները։ Շնորհակալություն հայտնելով ծրտին հավաքվելու համար, Վահան Օվանեսյանն ընդգծեց, որ մենակ չէ և իր կողքին կանգնած ոչ մի ընկերոջ համար չի ամաչում։ Վերջնական խորհրդարանական խմբակցության ղեկավար Հրայր Կարապետյանն ի դեպ խոսեց տարօրինակ մի դեպքի մասին. Իրեն մոտեցել են մարդիկ, ընդ որում պատերազմի բողով անցած, և զգոհել, թե իրենց ստիպելու են բաց քվեարկել։ Չեն վախեցել թուրքին, այսօր վախենում են ինչ-որ քիվերնիկին, այսօր վախենում են ինչ-որ ռեժիմ չեղեցիկին, ազգային մտածելակերպ ունեցող մարդիկ են, որ պիտի միավորվեն այսօր դաշնակցության շուրջը, հենց այդ մարդիկ են, որ պիտի ոչ ասեն այսօր նախկին իշխանություններին, որոնք նույն մեթոդերով էին գործում, և փաստեցին ազգային կուսակցությունը, նրանց գործիչներին նետեցին բանտերը, այդպես և Վահան Օվանեսյանին։ Հենց այդ մարդիկ էին, որ այսօր նաև անցնելով այլ քաղաքական կուսակցություն նույն ոճով են գործում, չեն աջողելու այդ մարդիկ, չեն աջողելու այսօրվա բոլոր արածները արմատավորված են 90-ական թվականների ռեժիմի ժամանակահատվածում։ Ով ասեց, որ այսօրվա դժբախտությունները պետք է փոխեն նրանք, ովքեր որ այդ դժբախտությունների ստեղծողներն են։ Ոչ, մենք քաչ ենք քաշում երեկվա օրվա վրա, մենք այսօրվանից դժգոհ ենք և գնում ենք առաջ դեպի վաղվա օրը, իսկ վաղվա օրը մեզ հետ է, դաշնակցության հետ է, դա ապացուցումը մեր ծրագիրը, որտեղ մեր ծրագրից ոչ մի հատված չես հանի։ Դաշնակցության տեխնոզոն վստահեցրեց, եթե իրեն ընտրեն, երկիրը կփոխվի այնպես, որ հայ մարդը կզարմանա, որ արդարություն իրականում կար, արդարություն և հարկերը ոչ թե կրճատում են արհեստականորեն, այլ խոշոր գործարարը տալիս է շատ հարկ, փոքր քիչ, իսկ սահմանամերձ շրջաններում աշխատատեղ ստեղծողները խրախուսվում են պետության կողմից։ Երիտասարդ Սերգեյ Սարվազյան, Երկիրն այսօր։